Արևային պանելները 9-րդ հարկ, 9-րդ մասնաշենք պոլիտեխնիկի տանիքին են։ Բուհն արդեն 4-րդ ֆոտովոլտային կայանն է շահագործում։ Դրվածքային հզորությունը կազմում է 150 կիլովատ, որը մեկ միավոր կայան որպես առկա համալսարանի կայանների համեմատ ամենախոշորագույնն է։ Բաղկացած է 300 հատ, յուրաքանչյուրը 500 վատ հզորությամբ սիլիցիումային արևային ֆոտովոլտային վահանակներից։ Առավոտից մինչև մարտի թեժ կեսօր համակարգը 427 կիլովատ ժամ էլեկտրաէներգիա է թողարկել, ցույց է տալիս ծրագրի մոնիթորինգային համակարգը։ Այս պահի դրությամբ կայանը արտադրում է 88 կիլովատ հզորություն։ Կայանի նախագծման, իրականացման ու կառավարման աշխատանքներում ներգրավել են բուհում էներգետիկա, էլեկտրատեխնիկա սովորող ուսանողները, պատմեց ռեկտորը տանիք բարձրացած հոգաբարձուների նախագահին։ Ուսանողները ներկայացրին մանրամասները։ Միայն այս տարածքում արտադրվող սեփական հոսանքն օգտագործելու հաշվին համալսարանի էլեկտրաէներգիայի տարեկան ծախսը կկրճատվի ոչ ավել ոչ պակաս 10.5 միլիոն դրամով։ Տպավորիչ տնտեսման համար շնորհակալ են փաթեթում ներդրում կատարած Հայաստանի վերականգնվող էներգետիկա եւ էներգախնայողության հիմնադրամին։ Ընդհանուր առմամբ Պոլիտեխնիկի հետ համագործակցության արդյունքում ծախսվել է շուրջ 700 հազար դոլարին մոտ գումար։ Սա դուք կարող եք տեսնել այստեղ միայն արևային համակարգերը, բայց ծրագրի շրջանակներում ամբողջությամբ փոխվել է այս մասնաշենքի ամբողջ պատուհանները։ Մասնաշենքերի ջերմամեկուսացման ու սեփական արևային կայաններն ունենալու ծրագիրը տեխնոլոգիական այս բուհը սկսել է 2 տարի առաջ։ Նպատակ դրել գործն ավարտել միայն երբ ֆոտովոլտերի գումարային հզորությունը կհասցնեն 750 կիլովատի, ասում է Տիգրան Ավինյանը։ Արդեն իսկ հաջորդ տարի 2026 թվականին բուհը ամբողջապես անցնում է սեփական էներգիան, միմիայն սեփական էներգիան, արտադրած էներգիան սպառելու տրամաբանությանը, որ կարծում եմ բացառիկ է ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլ նաև մեր ամբողջ տարածաշրջանում։ Բնությանն էկո-ֆրենդլի, այսպես ասած, կանաչ բուհ դառնալու ճանապարհին համալսարանը ֆինանսապես է շահում ուսանողները գիտելիքով ու հմտությամբ։ Ռեկտորը հպարտանում է՝ ծրագրին մասնակցելու շնորհիվ աշխատաշուկա են ուղարկում արևային էներգետիկայի ոլորտում ինժեներական բոլոր նրբություններին տիրապետող կադրերի։ Մեր համալսարանի ուսանողները նման նախագծերի ներգրավվածության արդյունքում իրենց տեսական գիտելիքների պրակտիկ կոմպոնենտն են ամբողջ ծավալով ու որակով ապահովում, որը ըստ էության նպաստում է մասնագիտական առարկաների քննությունների ժամանակ շատ ավելի մեծ պատրաստվածություն։ Բուհը չի ուշացնի հաջորդ արևային արդեն 5-րդ կայանի կառուցումը։ Պանելներով ծածկվելու հերթը հասել է 4-րդ մասնաշենքի տանիքին։ Հերմինե Բաղդասարյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։